Բարո ձեզ, սիրելի բարեկամներ, ձեզ հետ Prince of Armenia-ն եմ եւ ես այսօր ուզենային ձեզ մի փոքրիկ առաջարկ անել։ Սիրելի բարեկամներ, ուրեմն, եթե ցանկանում եք, կարող ենք էլ չխաղալ մետրո 2033 Redux խաղը, որովհետեւ իմ հոմարել է արդեն դարել ծանրալի, անկեղծ ասեմ։ Եվ այնքան էլ աճույքով չեմ նկարում, կարող եմ եթե սկիզատել թողնել, ոչ առաջ, ոչ հետ, սկիզատել մնա։ Ինչ թվում է դժվար մարդիկ լինեն հայկական, ավելի ճիշտ հայերից, որ ուզենա այդ խաղը շարունակվի, այդ խաղը այնքան էլ հետաքրքիր չդառավ։ Մի խոսքով, սպասում եմ ձեր կոմենտներին և անպայման գրեք, եթե ինչ-որ մի ցանկություն ունեք մի ուրիշ խաղի let's play տեսնելու իմ ալիքում։ Դե եթե չեք բաժանորդագրվել ալիքին, բաժանորդագրվեք, եթե լայք չեք դրել, լայք դրեք, ձեզ հետ Prince of Armenia-ներ, մինչ նոր հանդիպում։